շատ բաներ մեր կյանքում կախված են տանիքի ամրությունից։ Շատ բաներ, անգամ բաներ, որ դու մտածում ես, որ կապ չունի քո ընտանիքի հետ, էլի կախված են քո ընտանիքի ամրությունից։ Որտեվ եթե ընտանիքումը դու ջղաձգված առավոտ տնից դուս եկար, արդեն ամբողջ օրդ ամեն ինչ աշկից սև է երևում ու սա խառնվում է իրար։ Դրա համար ընտանիքը այն ամենաբարդ, ամենակարևոր կառույցն է այս երկրի վրա, որը որտեղ մենք ընդեղ պիտի կարգական ունենանք, պիտի լինի սեր, համերաշխություն, ուրախություն, խաղաղություն։ Ավելին ասեմ քեզ, ամեն գնով հասի դրան, ամեն գնով, ինչ պետք է զոհաբերի, ինչ որ պետք է, բայց ընտանիքիդ խաղաղությունից թանկ ոչ մի բան չկա, հասի դրան, հա։ Եթե պետք է մի քիչ էլ դու քեզ կոտրի, եթե պետք է մի քիչ էլ դու քեզ հնազանդացրու, մի քիչ էլ դու քեզ խոնարացրու, մի քիչ էլ դու լեզուդ փագի, հա, եթե չի ստացվում փախի մտի սենյակդ, բարձր դիր բեռնիդ ու լեզուդ բաց, ինչքան ուզում ես խոսա, գոռա, ինչ ուզում ես ասա, թո ոչ մեկ չի լսի գոնե, եթե չես կարում փակես, բայց մի քիչ էլ դու պիտի կտրես քեզ, մի քիչ էլ քեզ դու պիտի ետես, որ ընտանիքդ սիրուն լինի։ Եթե նորմալ չի, դու մտնես մի հատ, բանը, հիմա մոդա է, չէ՞, ասում են լանդշաֆտնի դիզայն, երբ որ այգիները սիրուն դիզայն են անում, ինչ որ սիրուն տենց կտրտում են ծառերը ամեն ինչ։ Գիտես նորմալ չի, մտնես մի այգի, որտեղ որ բոլոր ծառերը սիրուն կտրտած են ու մի հատ չստացված ծառը է այսպես կանգնած։ 2-4 ծուխ ստեղա, 2-6 ստեղա, ստեղից մի հատ բարակ կանանց ճյուղա աճե, ու դու նայում ես, հասկանում ես, այս դիզայնի մեջ այս ծառը չի մտնում։ Դրա համար եթե 1-1 ընտանիքում ամեն ինչ լավ է, բայց տեսնում ես դու դիզայնի մեջ մի բան չես անում, մտի կտրտի քեզ, էլի։ Կտրտի, որ ընտանիքը սիրուն նայվեն, ասեն, «Էսով է այս դիզայները», ասես, «Աստված»։ Հա՞։ Փակ տիրոջը։ Դրա համար էր Հիսուսն ասում. «Դուք ճյուղերն եք, ես որ ճյուղերը սիրում եմ, որ ինձ դուր է գալի, ետում դզում փչում եմ»։ Որ սիրուն նայվի, հա՞։ Սա կարևոր է, ընտանիքի համար սա շատ կարևոր է, որ բոլորը լինի ետված վիճակում, հա, ամեն մեկը, կարևորը գիտեք, որ նա ամեն մեկը սկզբից մկրատը վերցնի իրան հետ, ինոր նայի ուրիշներին։ Մենք հակառակն ենք անում, ասում ենք, թող մի հատ մազերը դզեմ, ասում ես, լսի, արդեն մի շաբաթա մազերը չես սանրել, ուզում ես իմ մազերը դզես, ու կռիվը գնաց, լավ կլի, ամեն մեկը մտնի իրա հայելին, իրա գործանի, ամեն։ Հասկանում են բոլոր ամուսնացածները ինչ եմ ասում, բոլոր երիտասարդ տղաները կամ աղջիկները տարօրինակ նայում են ինձ, ամեն ինչ այդքան բարդ է, ավելին ասեմ քեզ, ամեն ինչ շատ ավելի բարդ է, այդ աշխարհի ամենաբարդ կառույցն է, եթե դու ընտանիքից գլուխ հանեցիր, աշխարհում չկա այնպես բան, որ գլուխ չհանես, հա, հավատա ինձ, եթե չես հավատում, գնա 50, 60, 70 տարեկաններին հարցրու, քեզ կբացատրեմ։